Արթուր Գրիգորյան, Բարգավաճ, Հայաստան։ Շնորհակալություն։ Ես այդպես էլ գիտեի, որ հերթը հասնելու է ինձ ու ժամանակը կրճատվի։ Պարոն նախարար, քանի որ ժամանակը կրճատվեց, խնդրում եմ հստակ պատասխանել երկու հարցի։ Որն է նպատակը այս նախագծի՝ արդյունավետ կառավարման մոդել ստեղծելը, թե ֆինանսական խնայողություններ անելը։ Եթե արդյունավետ կառավարման մասին է խոսքը, խնդրում եմ բերեք մեկ օրինակ, ինչի համար գյուղատնտեսության նախարարության ներկայիս գործող կարգավիճակը ձեռնատու չէր և ձեռնատու է այս մոդելը, որը որ դուք ներկայացնում եք, հետո ես կարձագանք եմ։ Դրանք իրարից տարանջատված չեն։ Այն, ինչ որ ասեցիք, մեկը մյուսին չեն հակասում։ Հենց այդ նպատակով էլ իրականացվել է։ Գյուղատնտեսության նախարարությունը գտնում ենք, որ պետք է լինի էկոնոմիկայի նախարարության բաղկացուցիչ մաս։ Որովհետև մեր համոզմամբ սա ևս էկոնոմիկա է։ Սա ևս էկոնոմիկա է և միևնույն ժամանակ հանգեցնում է մեծ խնայողությունների։ Եվ ժամանակի և ներդրված միջոցների հաշվին ավելի մեծ արդյունք ստանալու։ Սա մեր ընկալումն է։ Արձագանք։ Պարոն նախարար, այնուամենայնիվ նպատակը չհասացիք, որն էր այդ նախագծի նպատակը։ Եվ արդյունավետությունն ապահովելու, և խնայողությունն ապահովելու, և արտադրողականությունը մեծացնելու, և ավելի արագացնելու արդյունքների ստացումը։